շատ լավ, հարգելի գործընկերներ, պարոն Գրիգորյան նշեց նաև, որ նաև ոստիկանության բարեփոխումների եւ ներքին գործերի նախարարության ձևավորման գործընթացի ֆինանսավորման մասին է խոսքը կամ աջակցության այդ շրջանակներում պիտի արձանագրեմ, որ ըստ էության մենք ներքին գործերի նախարարության ձևավորման հարցում ըստ էության արդեն մոտ ենք վերջնական որոշումների կայացմանը եւ մենք արդեն լիարժեք ձևակերպված ծրագիր ունենք եւ թերևս պիտի անցնենք այդ ծրագրի իրականացմանը, նաեւ ոստիկանության բուն, ոստիկանության բարեփոխումների գործընթացն ենք մեկնարկել։ Ես ուզում եմ վերադառնալով մեր նախորդ նիստերից մեկում արտահայտված մտքին, ուզում եմ կրկին ընդգծել, որ մեր առաջկա նպատակների մեջ, բացի այս վերնագրերի և անվանումների փոփոխություններից, շատ կարևոր է, որ մենք մեզ համար առաջնահերթություն ենք համարում մասնավորապես ոստիկանության, ազգային անվտանգության ծառայության, փրկարար ծառայության, պետական պահպանության ծառայության նոր ստանդարտների հաստատումը և ստանդարտի մեջ նկատի ունենք նաև աշխատավարձը։ Ես խնդիր եմ ձևակերպել, որ այս փոփոխությունների արդյունքում, ինչպես նաև զինված ուժերում ըստ էության արդեն բյուջետավորման խնդիր լուծվել է, այս բոլոր հատուկ ծառայություններում, որոնց գործունեությունը կապված է անվտանգության հետ, ըստ էության մենք պետք է առաջիկա տարիների ընթացքում կարողանանք արձանագրել աշխատավարձի կրկնապատկում, բայց զուգահեռ արձանագրելով, որ դա ինքնաբերաբար տեղի չի ունենալու, այլ ատեստավորման գործընթացի միջոցով, որպեսզի մենք ընդհանրապես համոզված լինենք, որ բարձր աշխատավարձ ստացող մեր հատուկ ծառայությունների ներկայացուցիչները, ոստիկանության և մյուս ծառայությունների համապատասխանում են մեր ակնկալիքներին։ Թեման այն չէ, որ մենք հիմա դրանում կասկածում ենք, թեման այն է, որ մենք ուզում ենք ստեղծել ինստիտուտ, որտեղ ըստ էության ինքնաբերաբար շատ բան արդեն նաև աշխատողների համար կանխատեսելի կլինի, որովհետև հիմա մենք ինչպես հանրակրթության ոլորտում ենք այդ համակարգը արդեն ըստ էության ձևավորել, մենք պիտի իմանանք, որ կա պետական համակարգ, որը մի կողմից խթանում է և մոտիվացիա է տալիս մեզ համար առանցքային ոլորտի աշխատողներին, և ամենևին էլ պատահական չէ, որ հիմա անընդհատ հանրակրթություն, հատուկ ծառայություններ իրար հետ կամ անվտանգությամբ զբաղվող ծառայություններ իրար հետ զուգահեռ ենք իրականացնում, որովհետև հանրակրթությունն էլ նույնպես մեր անվտանգության հետ կապված խնդիրներ է լուծում, շատ ավելի խորը և շատ ավելի լուրջ։ Հիմա մեր մյուս ծառայությունների դեպքում էլ համակարգը մոտավորապես պիտի աշխատի հետևյալ կերպ. առաջիկա 3 տարիներում բոլոր այն աշխատողները, ովքեր այդ ցանկությունը ունեն, կամավոր ատեստավորման գործընթաց են անցնում, որի արդյունքում աշխատավարձերը կրկնապատկվում են, և արդեն համակարգ է ներդրվում, այդ արդեն կնայենք, որ զուգահեռ 3 տարին թե 5 տարին մեկ այդ ատեստավորման գործընթացը կրկնվում է, ընդ որում բարձրանում ոչ միայն աշխատավարձը հետագայում, այլև ստանդարտը աշխատանքի և որակական չափանիշը և ցուցանիշը, որը մենք ակնկալում ենք մեր ուսուցիչներից, մեր ոստիկաններից, մեր հատուկ ծառայությունների ծառայողներից, մեր զինված ուժերում ծառայող մեր զինծառայողներից, այսինքն սա մի ինստիտուցիոնալ համակարգ ենք ներդնում, որը պետք է այս գլխից մենք սահմանենք, որ ինքը պարբերաբար պետք է աշխատի։ Ինչու է սա կարևոր, որպեսզի մարդիկ մասնագիտություն ընտրելիս իրենք իմանան, թե իրենք ինչ սոցիալական ակնկալիք կարող են ունենալ իրենց աշխատանքի ընթացքում, իրենց կարիերան ինչպես պիտի դասավորվի հետագայում, և նաև մենք կարծում ենք, որ դրանք իհարկե աշխատանքային հարցեր են, և նաև ինչպես մենք օրինակ իրապահ
համակարգի, մասնավորապես քնչական դատական համակարգերում ունենք առաջխաղացման ցուցակներ, առաջխաղացման որոշակի չափանիշներ և ստանդարտներ, նույնը պիտի ունենանք նաև ոստիկանությունում, ազգային անվտանգության մեր մյուս ծառայություններում, որպեսզի հենց ծառայություններում էլ կադրային որոշակի բանկ ձևավորվի, որպեսզի ղեկավար անձնակազմը իմանա, ճանաչի իր մարդկային ռեսուրսները, իմանա և գնահատված տեսնի նրանց հնարավորությունները, թե ով ինչպիսի աշխատանք է վիճակի, ինչպիսի պատասխանատվություն է վիճակի վերցնել, մյուս կողմից այդ աշխատողները հնարավորություն կունենան ատեստավորման գործընթացում ավելի մեծ պատասխանատվության հայտ ներկայացնել և ատեստավորման գործընթացում ապացուցել, որ իրենք ի վիճակի են այս աշխատանքը անել։ Սա մի գործընթաց է, որը մենք պետք է հետևողական իրականացնենք։